գյուրը ծվելա, պարկետս փչացրելա, տեղաշորը ստարել եմ այն գրան սենյակը, ես երկու տարիա ստեղ չի օգտագործվում։ Ես սերի մասն է մարան եմ սարքել, պատվալները կեղտաջուրը լիքել։ Թոշակարու Ամալիա Կիրակոսյանն է վերջինս ներկայացնում է գրեթե 10 տարվա պատմություն ունեցող խնդրի հետևանքները։ Վանաձորի Չուխաջան երկու շենքի բնակիչները տարիներ շարունակ բողոքում են կոյուղատարերից, որոնք վնասվել ու լցվում են բնակարաններ։ Նկողում կեղտաջրերը հասել են մոտ 1 մետրի։ Անցյալ տարի համ կոյուղը ջուրն է լցվում, համ էլ սառել էր, միանգամից ջուրը տրաքեց ու ուղիղ 1 մետր ջուրը կանգնել էր շենքի մեջը։ Թափվեց տուն։ Ես էլ տեղաշորս զորի հանեցի տարա, որը թաց, որը չոր, ես երկու տարիա իմ այդ սենյակը չի օգտագործում, որպես պատվալներ։ Երկաշարից հետո ոմանք լքել են իրենց բնակարանները, ինչի հետևանքով էլ խնդիրն ավելի է մեծացել, իսկ ովքեր շարունակել էին բնակվել, առկա խնդրի, գարշահոտության և խոնավության պատճառով մի քանի տարի առաջ նույնպես լքեցին իրենց բնակարանները և հիմա բնակվում են վարձով։ Հաճախակի էլ այցելում են, որպեսի բնակարանը մաքրեն կեղտաջրերից, բայց որոշ ժամանակ անց պատկերը նույնն է։ Չի բացվում, այն անգամ էլ էլ մի տղա եկավ երկրորդ հարկի տան, տիրոջ բարեկամներ, պատուհանին ցելաֆոնը անարավ, ճղեց, մտավ, կացնով այդ սառուցը ջարդելա, որ դուռը մի կեր փրել, ամնաց հազամբոշ միջանցքը այս չափի սառուց էր։ Բնակիչները հուսալքվել են, բազմիցս դիմել են տարբեր կառույցների, բայց մինչ օրս պատասխան չկա։ Բացի գույքային վնասից, կոյուղատարերի արտահոսքը տարեց բնակիչների հիվանդության պատճառ է դարձել։ Շենքում բնակվում են նաև անչափահաս երեխաներ, որոնց համար այս ոչ սանիտարական պայմանները կարող են դառնալ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ։ Բնակիչների խոսքով ամռանը շքամուտք մտնել չի լինում, գարշահոտը անգամ բնակարաններում է զգացվում։ Առաջի հարգից սկսում ասարջելը ճրերը, կոյուղին, նույնը, կրիսներն ու մկները, տներըմ լիկը։ Մարդիկ էլ հնարավորություն չունեն, որ այդ իրանց միջոցներով ձեռնարկեն, ինչքան դիմել են քաղաքապետարան, ամեն տեղ ոչ մի օգնություն չեն ցուցաբերել։ Տերելով չկա, անգամ քաղաքապետարան քանի դիմում ագնաս է, բողոքներ ագնաս է, բնակբաժին ագնաս, ոչ մեկը տերելող չկա։ Վնասված կոյուղատարեր, սառույցով պատված բնակարաններ, բորբոսնած պատեր ու անկողիններ, բնակիչներն ահազանգում են, այսպես ապրել այլևս չեն կարող։ Խնդրին տեղյակ են խնձորոտ համատիրությունում, վերջիներից խոսքով առկա իրավիճակը սեփական ուժերով չեն կարող մեղմել, անհրաժեշտ են մեծ ներդրումներ։ Խնդիրները, որ վերցնենք, շատ են, ուղղակի կարողանում ենք որոշ չափով մասնակի, ասենք, մի գիտեք, ասենք, շենքերը հին են, 40 տարվա ջրագծերն ա, կոյուղագծերը մի քիչ լավ վիճակում չեն, մասնակի ինչքան կարողանում ենք վերանորոգում ենք այդ խնդիրը։ Վանաձորի այս թաղամասում կոյուղատարերի հետ կապված նույն խնդրով ևս երկու բազմաբնակարան շենք կա։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։